De handipumenk online, Eldorado GTM, şahavete. Երկուազար թվականի նոյեմբերի 15-ին միավորված ազգերի կազմակերպությունն ընդունեց անդրազգային կազմակերպված հանցավորության դեմ կոնվենցիա, որին Հայաստանը միացավ 2003 թվականին։ Մեր իրավապահները բացահայտել են այդ կոնվենցիայի չափորոշիչներին համապատասխանող կայուն և միավորված անդրազգային հանցավոր կազմակերպություն։ Այս առումով սա աննախադեպ բացահայտում է։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կիբերհանցագործությունների դեմ պայքարի բաժնում անդերազգային հանցավոր գործունեության վերաբերյալ օպերատիվ տեղեկությունները ստացվել էին դեռևս 2023 թվականին։ Ըստ տեղեկությունների, Հայաստանի պետական ռեգիստրում աշխատանքի տեղավորման և ծրագրային ապահովման գործունեություն իրականացնելու ներքո քողարկված ընկերություններ կառավարվելով օտարերկրյա քաղաքացիների կողմից Երևան քաղաքի տարբեր հասցեներում գործող գրասենյակային նշանակության տարածքներում ստեղծել են համակարգչային տեխնիկայի հագեցվածությամբ զանգերի կենտրոն։ Հանցավոր մեխանիզմի բացահայտման նպատակով գործի դրվեց կիբերհանցագործությունների դեմ պայքարի բաժնի գրեթե ողջ զինանոցը։ Որոշիչ էր նաև միջազգային համագործակցությունը եվրոպական պետությունների իրավապահ կառույցների հետ, քանի որ ըստ տեղեկությունների հանցավոր սխեմայում ներգրաված էին ինչպես Հայաստանի Հանրապետության, այնպես էլ այլ պետությունների քաղաքացիներ, որոնք տիրապետելով օտար լեզուների իրականացրել են համացանցային հեռախոսազանգեր օտարերկրյա պետություններում գտնվող անձանց և նրանց առաջարկել շահութաբեր ներդրումներ։ Ընդ որում հանցավոր խմբի մասնակիցները պատրաստել և գործարկել են կեղծ կայքեր, որոնք ակտիվորեն գովազդել են տարբեր սոցիալական ցանցերում, դրանցում նշելով ներդրումների բարձր եկամտաբերությունը և գործընթացի պարզությունը, արդյունքում մոլորության մեջ գցելով օտարերկրյա քաղաքացի տարբեր անձանց և չարաշահելով նրանց վստահությունը, հանցավոր խմբի անդամները հափշտակել են խոշոր չափերի գումարներ։ Ձեռնարկված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացվեցին տեղեկություններ հանցավոր մեխանիզմում ներգրաված անձանց, նրանց կեղծանունների, գործի բնույթի, ինչպես նաև հանցավոր կազմակերպություններում դերաբաշխման մեխանիզմի վերաբերյալ։ Ըստ տեղեկությունների, Հայաստանում գործող հանցավոր կազմակերպությունները ղեկավարվում էր մի շարք անձանց կողմից, այդ թվում օտարերկրացիներ և հայաստանի քաղաքացիներ։ Ստացված տեղեկությունների հիման վրա քնչական կոմիտեի հատուկ կարևորագույն գործերի քննության գլխավոր վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Նախաձեռված վարույթի շրջանակներում իրականացված օպերատիվ հետախուզական և վարույթային այլ գործողությունների արդյունքում պարզվել է, որ Հայաստանի Հանրապետության և արտերկրի մի շարք բնակիչների կողմից համակարգչային հափշտակություններ, առանձնապես խոշոր չափերի փողերի լվացում և կեղծ ձեռնարկատիրություն իրականացնելու նպատակով 2022 թվականի մարտից ստեղծվել և ղեկավարվել է անցավոր անդրազգային կազմակերպված խումբ։ Անցած տարվա դեկտեմբերի 8-ին Երևանի տարբեր հասցեներում իրականացվեցին խուզարկություններ։ Իսկ արդեն այս տարվա հունվարի 16-ին Երևանում հայտնաբերվեց ու ձերբակալվեց հանցավոր խմբի պարագլուխներից մեկը։ Խուզարկությունների արդյունքում ձերբերված ապացուցողական նշանակություն ունեցող տեղեկությունների ուսումնասիրությամբ հիմնավորվեց, որ հիշյալ հանցավոր խումբը գործունեության 2 տարվա ընթացքում օտարերկրյա քաղաքացիներից յուրաքանչյուր ամիս հանցավոր մեխանիզմով ապշտակել է խոշոր չափերի հասնող գումար կրիպտոարժույթով, որը հետագայում հանցավոր խմբի անդամները փորձել են օրինականացնել կամ այլ կերպ ասած կատարել փողերի լվացում։ Միաժամանակ հանցավոր կազմակերպության ղեկավարի հանձնարարությամբ հանցավոր կազմակերպության անդամ հանդիսացող, ինչպես նաև անդամ չհանդիսացող անձանց կողմից ապօրինի գործունեությունը քողարկելու նպատակով Հայաստանի Հանրապետությունում ստեղծվել է իրավաբանական անձ համարվող ընկերություններ, որոնցում ձևական առումով ներգրավել են աշխատակիցներ և իրականացվել գործողություններ, որի արդյունքում էլ պետությանը պատճառվել է ավելի քան 130 միլիոն դրամի վնաս։ Չնայած անդրազգային բնույթով պայմանավորված բազմաթիվ դժվարություններին, հանցագործության բացահայտման աշխատանքը հաջողությամբ շարունակվում է և արդեն կան կոնկրետ արդյունքներ։ Հանցանքի կատարումը վկայող հիմնավոր փաստերի հիման վրա շուրջ 20 անձի մասով միջնորդություն է ներկայացրել դատախազին հանրային քրեական հետապնդում հարուցելու վերաբերյալ, որը դատախազի կողմից բավարարվել է։
Այժմ ոստիկանությունն իրականացնում է ակտիվ համագործակցություն եվրոպական երկրների կիբերհանցագործությունների գծով իրավապահ մարմինների հետ, հանցավոր գործունեությունից տուժած անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Բացահայտումն ամբողջացնելու ուղղությամբ շարունակվում են նաև միջոցառումները Հայաստանում։ Այս անդերազգային հանցավոր կազմակերպությանն անդամակցած կամ որևէ կերպ աջակցած անձանց հորդորում ենք ներկայանալ ինքնակամ, քնչական կոմիտե կամ ոստիկանություն։ Նման ներդրումային խիստ շահավետ առաջարկներ արտասահմանից համացանցի միջոցով կարող են ստանալ նաև մեր քաղաքացիները։ Հորդորում ենք անտեսել նման գայթակղիչ առաջարկները, որ երկրից էլ դրանք տարածված լինեն։ Եվ քանի որ անդերազգային ներդրումային խարդախության դեմ պայքարում տարբեր երկրների իրավապահների միջև համագործակցությունը զարգանում է, կասկածելի առաջարկ ստանալու դեպքում խնդրում ենք դիմել իրավապահներին։ Ապակոռուպցիոն դատարանում շարունակվում է նախկին պատգամավոր Մհեր Սեթրակյանի ու նրա ընտանիքի անդամների ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման պահանջի քննությունը։ Դատախազը Սեթրակյաններից պահանջում է բռնագանձել 23 անշարժ գույք կամ դրանց շուկայական արժեքը, 1 ավտոմեքենա, 8 իրավաբանական անձում մասնակցության իրավունք և 10 միլիարդ 40 միլիոն դրամ գումար։ Ապակոռուպցիոն դատարանն այսօր քննելու է նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանի գործը։ Ըստ քննության տվյալների, նախկին դատախազը ապօրինի ձեռնարկատիրական գործունեություն է ծավալել, փոքր հիդրոէլեկտրակայաններ աշխատեցրել, ավտոտեխ սպասարկման կայան է հիմնել, բեռնատար ավտոմեքենաների անվադողերը վաճառել Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատին։ Բիզնեսով զբաղվելու արդյունքում էլ ստացել է մոտավորապես 6 միլիարդ 800 միլիոն դրամի չափով եկամուտ։ Պետ եկամուտների կոմիտեի նախին աշխատակից Վահրամ Գուրողլյանից էլ դատախազությունը պահանջում է 22 անշարժ գույք, հիմնականում Հյուսիսային Պողոտայում և 1 միլիարդ 81 միլիոն դրամ։ Բռնագանձման է ենթական նաև Ավստրիայի Գրաց և Վիեննա քաղաքներում գտնվող գույքերի արժեքը։ Հունվարի 22-ին ահազանգ է ստացվել, որ Նուբարաշեն վարչական շրջանի բնակարաններից մեկում հայտնաբերվել է տղամարդու դիք։ Ոստիկաններն ու քննիչները բնակարանում հայտնաբերվել են նշված տան 54-ամյա բնակչի դին։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զննությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հունվարի 20-ին վրաերթ է տեղի ունեցել Շիրակի մարզում, ժամը 15-ի սահմաններում Շիրակի մարզի բնակիչ 33-ամյա Մաթևոսն իր վարած Opel Magnish-ի ավտոմեքենայով Գյումրի քաղաքի Վարդանանց հրապարակում վրաերթ է ենթարկել 25-ից 26 տարեկան 3 աղջիկների։ Վարորդը փախուստի չի դիմել, օգնել է վրաերթի ենթարկվածներին տեղափոխել Գյումրու բժշկական կենտրոն։ Առավոտի տեղեկություններով Գյումրու բնակչուհիներից մեկը ահազանգել է ոստիկանություն հայտնել, որ կենտրոնական զբոսայգու մոտ մերկ տղամարդ կա։ Ոստիկանության ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, թե ով է այդ տղամարդը։ Նա Շիրակի մարզի Ախուլյան խոշորացված համայնքի տնակներից մեկի 45-ամյա գործազուրկ բնակիչն է։ Վերջինս հրավիրվել է ոստիկանության բաժին։ Հունվարի 18-ին ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Ոսկեվազ գյուղի մի բնակիչ ապօինի պահում օգտագործում և վիրացնում է մարիխուանա։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում 24-ամյա երիտասարդը և Օշական գյուղի 29-ամյա մի բնակիչ աշտարակ քաղաքում հայտնաբերվել, ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության աշտարակի բաժին։ Խուզարկությամբ 24-ամյա Ոսկեվազ ցումոտ հայտնաբերվել են 27 գրամ մարիխուանայով փաթեթ և մոխրացած հետքերով կատուցիչ։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության աշտարակի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ 24-ամյա երիտասարդը ներկայացվել է Արագածոտնի մարզային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հունվարի 19-ին երեկոյան ժամը 10-ի սահմաններում Վարդենիս քաղաքի Երևանյան փողոցում ծառայող Գեղարքունիքի պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Nissan Magnish-ի մի մեքենա։ Մեքենայի դռան գրպանում նկատելով կաթուցիչ պարեկները ճամբարակում բնակվող 23-ամյա վարորդին թմրամիջոց ապօինի պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և մեքենայով հանդերձ տեղափոխել են ոստիկանության Վարդենիսի բաժին։ Այստեղ վարորդը ներկայացրել է կաթուցիչը, որի մեջ կար կանեփանման զանգված։ Ըստ վարորդի, թմրանյութը ձեռք էր բերել ժամեր առաջ անձամբ օգտագործելու համար։ Կազմված սպասաթղթերն ուղարկվել են Վարդենիսի քնչական բաժին։ Հունվարի 20-ին ժամը 22:15-ին Գեղարքունիքի պարեկները Երևան-Սևան-Իջևան ճանապարհի 56-րդ կիլոմետրին կանգնեցրել են BMW Magnish-ի մի մեքենա։ Թմրանյութ ապօինի պահելու և օգտագործելու կասկածանքով 26-ամյա վարորդը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Սևանի բաժին։ Երիտասարդի անձնական խուզարկությամբ նրա մոտ եղած ծխախոտի տուփում հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգվածով կաթուցիչ։ Նույն պարունակությամբ 1 փաթեթ էլ երիտասարդը ներկայացրել է մեքենայից։ Ըստ նրա, թմրամիջոցները նա ձեռք էր բերել անձնական օգտագործման համար։ Մեքենան փոխվել է պահպանվող հատուկ տարածք, իսկ երիտասարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Սևանի քնչական բաժին։ Երկու դեպքով էլ հանգամանքները պարզվում են։
Հունվարի 18-ին Գեղարքունիքի մարզի գումարտակի պարեկները Վարդենիս քաղաքում ծառայություն իրականացնելիս Չարենցի փողոցում ստուգման նպատակով կանգնեցրել են 20-ամյա երիտասարդի վարած մեքենան։ Երիտասարդը վարորդական իրավունքի վկայական չուներ, վարչական իրավախախտման համար արձանագրությունը կազմելիս պարեկները նկատել են վարորդի տապատի կերպանից սկիզբով չափ դուրս եկած տանակի նման ողար արկա։ Ակուն գյուղի 20-ամյա բնակիչը եւ 23-ամյա ուղևորը ձերբակալվել եւ մեքենայով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության Վարդենիսի բաժին։ Խուզարկությամբ 20-ամյա վարորդի մոտ հայտնաբերվել է գաղտնի փականով ծալովի դանակ, իսկ 23-ամյա համագյուղացու մոտ գաղտնի փականով դանակ։ Ձերբակալվածները եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Վարդենիսի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 14-ի երեկոյան ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն մայրաքաղաքի պարեկներից հաղորդում է ստացվել, որ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի թաղապետարանի հարակից այգու խաղարապարակի գույքն այրվում է։ Ոստիկանության Մալացիայի բաժնից օպերատիվ խումբ է մեկնել դեպքի վայր, պարզվել է, որ անհայտ անձինք դիտավորությամբ հրկիզել են սահելու համար նախատեսված պլաստմասե տնակը, Երևան համայնքին պատճառելով 1 միլիոն դրամի վնաս։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մալացիայի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ նշված հանցագործությունը կատարել են 14-ամյա, 15-ամյա և 16-ամյա 3 պատանի։ Նրանք ծնողների հետ ներկայացվել են բաժին, որտեղ բացատրական աշխատանքի շնորհիվ խոստովանել են առարկը։ Պատանիները և կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, կատարվում է նախաքննություն։ Հունվարի 15-ին ոստիկանության Վաղաշապատի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Հայթաղ գյուղի մի բնակիչ տանը հողամասում և կից օժանդակ շինությունում ապոինի մշակում, աճեցնում, պահում և օգտագործում է թմրամիջոց։ Նույն օրն իրականացված ստուգողական միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում 59-ամյա տանտերն իրավապահներին է ներկայացրել 36 գրամից ավելի մարիխուանայով փաթեթ։ Հունվարի 16-ին Վաղաշապատի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքում նման մեկ այլ տեղեկություն էր ստացվել։ Այս դեպքում Վիալների Առատաշեն գյուղի մի բնակիչ տանը հողամասում և կից օժանդակ շինությունում դարձյալ ապոինի մշակում, պահում և օգտագործում է թմրամիջոց։ Քրեական հետախույզների ստուգողական միջոցառումների արդյունքում տվյալները հաստատվեցին։ 55-ամյա տղամարդը իրավապահներին է ներկայացրել 97 գրամից ավելի մարիխուանայով փաթեթ։ Նույն օրը ևս մեկ դեպք բացահայտել են Վաղաշապատի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները։ Նրանք տեղեկություններ էին ստացել, որ Ակնաշեն գյուղի մի բնակիչ հողամասում ապոինի մշակում ու կանեփ աճեցնում, նաև պահում է չորացված զանգված։ Ստուգողական միջոցառումների արդյունքում տվյալները հաստատվել են։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում 51-ամյա տղամարդու հողամասում զննություն է կատարվել, ինչի ժամանակ նա իրավապահներին է ներկայացրել 38 գրամից ավելի մարիխուանայով զանգված։ 3 դեպքով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղաշապատի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Մասիսի քրեական հետախույզները ստացել էին տեղեկություն, որ Արարատի մարզի Գեղանիստ գյուղի մի բնակիչ տարբեր մարդկանց միջոցով փորձում է իրացնել կեղծ հուշանվերթ թղթադրամներ։ Ստուգումների ընթացքում ստացվեց կոնկրետ տեղեկություն, որ դեկտեմբերի վերջերին 47-ամյա տղամարդը իր երիտասարդ համագյուղացիներից մեկին է տվել 300,000 դրամի հուշանվերթ թղթադրամներ, պայմանով, որ կեղծը մաքուր դարձնելուց հետո նա գումարի կեսը վերադարձնի։ Ըստ տեղեկության երիտասարդը գիտակցելով, որ նման արարքը քրեորեն պատճելի է, այրել էր հուշանվերթ թղթադրամ։ Հունվարի 14-ին Մասիսի ոստիկաններն արդեն ունեին խարդախության վերաբերյալ բավարար ապացույցներ։ Փաստի արդիվ Մասիսի քնչական բաժնում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում հունվարի 17-ին դատարանի որոշման հիման վրա խուզարկություն կատարվեց 47-ամյա տղամարդու Գեղանիստ գյուղի տանը։ Ննջասենյակի պահարանում հայտնաբերվեցին 66 50 և 82 100 հազարանոց անվանական արժեքով հուշանվերթ թղթադրամներ, իսկ ավտոտնակում իրավապահներին սպասում էր չնախատեսված բացահայտում։ Հայտնաբերվեց սուր հոտով կանեփան ման զանգված մոտ 16 գրամ քաշով։ Տղամարդը ձերբակալվել և տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Հունվարի 15-ից 22-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5584 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 193 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 168, առանց վարորդական իրավունքի վկայականի 261 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարիչի հետ կապված 42, գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 1, չամրակապված վարելու 261, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 182, վարելիս
Գրելիս հեռախոսից օգտվելու 93, հետիոտնին որ սահմանված վայրով անցնելու 1451 եւ 1954 այլ իրավախ ախտումներ, 137 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 203-ը տեխնիկական զննություն ճանցած, 126-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 413-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողայինապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 55-անց։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 14629 խախտում պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 206 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստավիճակում մեքենավարող 209 առանց վարթական իրավունքի վկայականի 848-անց։ Հայտնաբերվել են հաշվառման համարիչի հետ կապված 91, չամրակապված վարելու 2404, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 185, վարելիս հեռախոսից օգտվելու 333, հետիոտին որ սահմանված վայրով անցնելու 943, արագության գերազանցման 1425 եւ 3881 այլ իրավախախտումներ, 344 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1536-ը տեխնիկական զննություն ճանցած, 1206-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 82-ը բեռնատարներ, 544-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողայինապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 45-անց։